Պետերկամուտների կոմիտեի իրականացված միջոցառումների արդյունքում հարկային օրենսգրքի 407 հոդվածով նախատեսված այն ապօրինի ձեռնարկատիրական գործունեության մասով արձանագրվել են թվով 126 դեպքեր, որոնց հիման վրա կազմվել են համապատասխան արձանագրություններ, նրանցից, ինչպես տեսնում եք, թվով 89 նկատմամբ ներկայումս առաջադրված են պարտավորությունների առաջադրման վերաբերյալ վարչական ակտեր, իսկ մնացածը դեռևս գտնվում են քննության փուլում։ Արձանագրվել են խախտումներ նաև հարկային օրենսգրքի 408 հոդվածով նախատեսված իրավախախտման համար, դա լիցենզավորման և ծանոցման ենթակա գործունեությունը առանց լիցենզիայի կամ առանց ծանոցման իրականացնելն է։ Այս մասով բացահայտվել են թվով 35 դեպքեր, որոնցից թվով 20 դեպքով արդեն կազմվել են պարտավորությունների առաջադրման վերաբերյալ վարչական ակտեր։ Նշեմ նաև, որ առաջադրված վարչական տուգակի չափը 408 հոդվածի մասով կազմել է մոտ 21.5 միլիոն դրամ, իսկ 407 հոդվածով կազմվել է մոտ 47.9 միլիոն դրամ։ Խախտումներ են արձանագրվել նաև հարկային օրենսգրքի 410 հոդվածով նախատեսված իրավախախտման մասով, դա առանց փաստաթղթերի ապրանքների մատակարարման կամ տեղափոխման դեպքերն են։ Այս մասով օպերատիվ հետախուզական ստորաբաժանման կողմից իրականացվել են շուրջ 458 միջոցառումներ, որոնցից 361 դեպքով կազմվել են վարչական ակտեր, այսինքն արձանագրվել են թվով, հիմնավորվել է թվով 361 դեպք, որոնցում ապրանքների տեղափոխությունը կամ ապրանքների մատակարարումը իրականացվել է առանց համապատասխան հաշվարկային փաստաթղթերի կամ դրանց նկատմամբ ներկայացված պահանջների խախտմամբ։ Այս մասով կազմվել է ավելի քան վարչական ակտեր, որոնցով առաջադրված տուգանքի չափը կազմել է շուրջ 306 միլիոն դրամ։ Ցանկանում եմ անդրադառնալ նաև ԵԱՏՄ երկրներից ներկրվող ապրանքների ներկրման ընթացքում տեղի ունեցող որոշ չարաշահումներին։ Այս մասում, այս ոլորտում արդիական են ապրանքների ձեռբերման մասով ԵԱՏՄ տարածքում տրամադրվող հաշվարկային փաստաթղթերում ամրագրվող ապրանքների արժեքի վերաբերյալ տեղեկությունների կեղծ լինելը, այսինքն ինչ է սա նշանակում, սա նշանակում է, որ մեր ներկրողները ԵԱՏՄ տարածքից ապրանքները ձեռք բերելուց ստացվող հաշվարկային փաստաթղթերում ավելի պակաս են արձանագրում, ավելի պակաս են նշում ապրանքների ձեռբերման արժեքները, ինչը հնարավորություն է տալիս ներմուծելուց հետո ավելի պակաս հարկեր հաշվարկել և վճարել։ Այս մասով հսկողական աշխատանքների շրջանակներում իրականացվում են համապատասխան ուսումնասիրություններ և վերլուծություններ, համեմատական հետազոտություններ են իրականացվում նմանատիպ ապրանքների շուկայական արժեքների վերաբերյալ, կատարում են միջազգային հարցումներ և ձեռնարկում են նաև այլ միջոցառումներ ստացված հաշվարկային փաստաթղթերի և դրանցում արտացոլված արժեքների իսկությունը և արժանավատությունը պարզելու նպատակով։ Ունենք այս մասով բացահայտված մի շարք դեպքեր, որոնց հիման վրա կատարվել են պակաս վճարված հարկային պարտավորությունների հաշվարկներ և հարուցվել են քրեական գործեր, իսկ բազմաթիվ դեպքերում ներկայումս հետազոտությունները և ուսումնասիրությունները դեռևս շարունակվում են։ Ավելեմ նաև, որ ԵԱՏՄ երկրներից նմանատիպ եղանակներով ապրանքների ներկրումը անհավասար իրավիճակ է ստեղծում նմանատիպ գործունեությամբ զբաղվող օրինապաշտ հարկ վճարողների գործունեության համար, այսինքն ան մրցակցային դաշտը խաթարվում է և չարաշահումների միջոցով ապրանքներ ներկրողները բնականաբար ավելի նպաստավոր իրավիճակում են հայտնվում, հնարավորություն ունենալով ավելի պակաս արժեքով ապրանքները վաճառել։ Հաջորդ թեման, որին մենք ուշադրություն ենք դարձնում մեր գործունեության ընթացքում և այս մասով նույնպես ներկայումս կան բացահայտված դեպքեր, դա բիզնեսի տրոհման, այսպես ասած, մեխանիզմի առկայությունն է, ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ հարկ վճարողի կողմից իրականացվող տնտեսական գործունեությունը, մեկ ընդհանուր տնտեսական գործունեությունը, իր կողմից կամ իր ղեկավարմամբ ստեղծվող այլ հարկ վճարողների միջոցով տրովվում է մի քանի մասի, այսինքն մեկ ընդհանուր իրացման շրջանառությունը, որը անխուսափելիորեն կգերազանցի ավելացված արժեքի հարկի շեմը և հարկ վճարողը կդառնա ավելացված արժեքի հարկ վճարող, վերջինիս կողմից ստեղծված տարբեր հարկ վճարողների միջոցով նշված շրջանառությունը տրովվում է մի քանի մասի և
հարկ վիճարողը հնարավորություն ունենում ստեղծված մյուս հարկ վիճարողների գործունեությունը հարկել շրջանառության հարկի դաշտում։ Այնինչ մեր գնահատմամբ դա ընդհանուր մեկ անձին վերապահված հավելացված արժեքի հարկի շեմը մեկ կոնկրետ կետից ղեկավարվող հարկ վիճարողին վերապահված թույլատրելի սահման է, ինչը գերազանցելուց հետո հարկ վիճարողը պետք է հավելացված արժեքի հարկ վիճարի եւ ոչ թե շրջանառության հարկ։ Այս մասով նույնպես ստացված տեղեկությունների կատարված վերլուծությունների հիման վրա բացահայտվում են հարկ վիճարողների փոխկապակցված լինելու հանգամանքները, իրականացված միջոցառումների արդյունքում հիմնավորվում են դրանք, բացահայտվում են իրական շահառուները, կատարվում է հարկային պարտավորությունների պակաս հաշվարկված հարկային պարտավորությունների նախնական հաշվարկներ։ Նշեմ, որ այս մասով ունենք բազմաթիվ քրեական գործեր, որոնցով արդեն պետական բյուջե կան վերականգնումներ, այսինքն հարկ վիճարողները ընդունել են, որ իրենց գործունեությունը միտված է եղել բիզնեսի տրոհմանը, նրանք տարանջատել են հատուկ հարկ վիճարելու խուսափելու նպատակով, ընդունել են նշված հանգամանքը, ներկայացրել են ճշգրտված հաշվարկ հաշվետվություններ եւ պետական բյուջեին վճարել համապատասխան պակաս հաշվարկված հարկային պարտավորությունները։ Հաջորդ հարցին, որին նույնպես կուզեմ անդրադառնալ, դա եւ ինչը նույնպես արդիական է մեր իրականության մեջ, դա այսպես ասած հարկային պլանավորման թվացյալ օպտիմալացման մեխանիզմի մասին է խոսքը, որը մենք գնահատում ենք ոչ թե օպտիմալացում, այլ իրավունքի չարաշահում, այլ հարկային պլանավորման չարաշահում։ Սա դրսևորվում է հետևյալ կերպ. Հարկ վիճարողների կողմից կազմվում են ձևական գործարքներ, կազմվում են այսպես ասած կախյալ կամ օժանդակ հարկ վիճարողների հետ գործարքներ եւ վերջիններիս կողմից տրամադրված հաշվարկային փաստաթղթերի հիման վրա հիմնական ընկերությունը հնարավորություն է ստանում իր իրացման շրջանառությունից նվազեցնել ստացված ծառայությունների կամ աշխատանքների արժեքը, կրճատել հարկվող եկամուտը եւ հետեւաբար նաեւ շահութահարկը։ Որպես օրինակ ձեզ ներկայացնեմ, դրսևորվում է հետեւյալ կերպ. գործատուի եւ վարձու աշխատողի միջև հարաբերությունները հետագայում վերափոխվում են գործատուի եւ հարկ վիճարողի միջև հարաբերությունների, այսինքն վարձու աշխատողը գործատուի ցուցումով, գործատուի կազմակերպում կամ նրա կողմից ուղղորդվող այլ մեխանիզմներով դառնում է հարկ վիճարող, այսինքն գրանցվում է որպես անհատ ձեռնարկատեր, շարունակում է կատարել նույն աշխատանքը, սակայն աշխատանքի վերաբերյալ մայր ընկերությանը, այսպես ասած, գործատուին դուրս է գրում հաշվարկային փաստաթղթեր։ Սա հնարավորություն է տալիս գործատուին ստացած հաշվարկային փաստաթղթերում ամրագրված ծառայությունների կամ աշխատանքների արժեքը ծախսագրել, կատարել շահութահարկից նվազեցումներ, իսկ հարկ վիճարողի անհատ ձեռնարկատիրոջ կոնկրետ գործունեությունը հարկվում է արդեն շրջանառության հարկի դաշտում։ Ուսումնասիրությունների ընթացքում, վերլուծությունների ընթացքում հարկերի մասով դրական տարբերություն է ստացվում իօքուտ հարկ վիճարողի։ Սա մենք գնահատում ենք ոչ թե հարկերի օպտիմալացում, այլ սա մենք գնահատում ենք իրավունքի չարաշահում։ Առաջի հայացքից թվացյալ անձի իրավունք ուներ գրանցվել անհատ ձեռնարկատեր, իրավունք ուներ մատուցել ծառայություններ կամ կատարել աշխատանքներ, սակայն ուսումնասիրությունները եւ վերլուծությունները թույլ են տալիս եզրահանգման գալու, որ գործատուի եւ աշխատողի միջև փոխադարձ հարաբերությունները իրավական կարգավորման ենթարկվել են ձևականորեն, նպատակային առումով են կարգավորման ենթարկվել եւ իրականում նրանց փոխհարաբերությունները չեն փոխվել։ Այսինքն վարձու աշխատողը շարունակել է նույն կերպ կատարել նույն աշխատանքը եւ նրանց միջև շարունակել է մնալ նույն գործատու եւ վարձու աշխատող փոխհարաբերությունները։ Այս մասով նույնպես ունենք վերլուծությունների արդյունքում բացահայտված դեպքեր, կատարված նախնական հաշվարկներ հարկային պարտավորությունների, որոնց վերաբերյալ հարուցված քրեական գործերը ներկայումս քննության փուլում են գտնվում։ Ցանկանում եմ անդրադառնալ նաև դեռևս 2018 թվականի ընթացքում ապահովագրական ընկերությունների վերաբերյալ հարուցված քրեական գործերին։ Ինչպես գիտեք, 2018 թվականի ընթացքում Հայաստանի Հանրապետությունում ապահովագրական գործունեություն իրականացնող կազմակերպությունների նկատմամբ բացառության 1-ին հարուցվել են քրեական գործեր, քրեական գործերով արձանագրված խախտումները վերաբերել են ապահովագրական միջնորդի ծառայությունների մասով կատարված ծախսագրումներին,
Այստեղ նույնպես ապահովագրական ընկերությունների կողմից ստեղծված եւ ղեկավարված հարգվիճարողների կողմից հաշվարկային փաստաթղթեր են դուրս գրվել ապահովագրական ընկերություններին, որոնք թույլ են տվել վերջիններիս կողմից ծախսային մասը ավելացնել եւ պակաս հարկեր վճարել։ Նշված քրեական գործերով ունենք մոտ 138 միլիոն դրամի վերականգնում արդեն։ Նշանակված ստուգումների ընթացքում որոշ ապահովագրական ընկերություններ, դրսևորելով պատշաճ հարգվիճարողի վարկագից, ինքնուրույն հարկային մարմինը ներկայացրել ճշգրտված հաշվարկ հաշվետվություններ եւ վճարել պակաս հաշվարկված հարկային պարտավորությունները, ինչպես նաեւ բավականին մեծ չափով կրճատել հարկային վնասները։ Իսկ մնացած քրեական գործերը դեռևս քննության փուլում են, միջոցներ են ձեռնարկվում պակաս հաշվարկված հարկային պարտավորությունների չափը հստակեցնելու եւ դրանք վերականգնելու ուղղությամբ։ Նշեմ նաև, որ այս մասով ներկայումս աշխատանքներ են կատարվում օրենսդրական փոփոխություններ իրականացնելու համար, մասնավորապես ունենք ներքին շրջանառության մեջ դրված արդեն օրենսդրական փոփոխությունների նախագիծ, ինչը վերաբերում է հարկային օրենսգրքում նոր հոդված ավելացնելուն, այն է 30.1 հոդվածին, որով կկարգավորվի հարկային պլանավորման չարաշահում եւ հարկային օգուտ հասկացությունները։ Դրանք ինչ է նշանակում հարկային պլանավորման չարաշահում, սա օրենսդրական կարգավորման առումով վերաբերելի այն իրավիճակներին, երբ հարգվիճարողի կողմից գործողությունները, հարկերի հաշվարկման մեթոդները, ձևերը եւ առհասարակ պլանավորված բոլոր գործողությունները միտված են հարկերի պակաս վճարմանը, հարկերի ռիսկային պլանավորմանը, ինչի վերաբերյալ մենք ունենանք նշված փոփոխությունների արդյունքում իրավական կարգավորում։ Հաջորդ հարցը հասարակական հետաքրություն ներկայացնող, ցանկանում եմ անդրադառնալ Սանիթեք ընկերության կողմից վերջերս Սանիթեք ընկերությանը վերաբերող խնդրին, ինչպես գիտեք, Պետեկամուտների քնչական վարչությունում ներկայումս քնվում է հարուցված քրեական գործ Սանիթեք International եւ Սանիթեք Համանախագահ պատասխանատվությամբ ընկերության հայաստանյան ներկայացության վերաբերյալ քրեական գործերը։ Ուրեմն հաշվի առնելով քրեական գործի արկայությունը, տեղեկությունները կներկայացնեմ թույլատրելի սահմաններում։ Մասնավորապես ցանկանում եմ անդրադառնալ ընկերության կողմից կատարված խախտմանը, այս պայդրությամբ արձանագրված եւ մեր գնահատված խախտմանը, ինչը վերաբերում է ընկերության գործունեությունը տարանջատելուն։ Տեսեք, այս մասով մի փոքր նրբանկատը պետք լինել նկատելու համար, որ ընկերության կողմից Երևան քաղաքի աղբանության կազմակերպման գործընթացը որպես մեկ ընդհանուր ծառայության մատուցում ծառայությունների գնման պայմանագիր է կնքվել Երևանի քաղաքապետարանի հետ։ Ի սկզբանե Սանիթեք ընկերությունը հանդիսացել է իր գործնեության տեսակով պայմանավորված ավելացված արժեքի հարգվիճարող եւ հետագայում ինչ-ինչ հանգամանքներից ելնելով ընկերությունը գտել է, որ իր գործնեության մի մասը, այսինքն աղբի տեղափոխումը կարող է դիտարկել, կարող է որակել հաստատագրված վճարների մասին օրենքով նախատեսված բեռնափոխադրման հասկացության ներքո։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ աղբանության ընդհանուր գործընթացից, ընդհանուր ցիկլի մեջ ներառված ծառայությունների մի մասը, այն է սանիտարական մաքրման ծառայությունները, ձմեռային պահպանման ծառայությունները, ընկերությունը շարունակել է հարկել ավելացված արժեքի հարկով, իսկ աղբի տեղափոխության կոնկրետ գործընթացը վերջինս համարել է բեռնափոխադրում եւ այդ մասով հարկային մարմինը ներկայացրել հաստատագրված վճարների մասին օրենքով նախատեսված հայտարարություններ։ Մեր դիտարկմամբ, համակարգի դիտարկմամբ ընկերության գործունեության այդ մասը չի կարող որակվել հաստատագրված վճարների մասին օրենքով, այսինքն այն չի կարող որակվել որպես բեռնափոխադրում։ Դա աղբի տեղափոխությունը կատարված ուսումնասիրությունների արդյունքում, ու եթե մեկնաբանենք նաև աղբանության մասին օրենքով աղբանության հասկացությունը, եթե մեկնաբանենք քաղաքացիական օրենսգրքով առասարակ բեռնափոխադրում հասկացությունը եւ նրան ներկայացվող պահանջները, պարտադիր պայմանները, պայմանագրի կետերը եւ այլն, ապա գալիս ենք հետեւյալ եզրահանգմանը, որ աղբի տեղափոխությունը դա աղբանության գործընթացի մի առանձին բաղկացուցիչ մաս է եւ ներառվում է ընդհանուր աղբանության ծառայության շրջանակներում եւ վերջինս չի հանդիսանում առանձին բեռնափոխադրման տեսակ։ Ընդհանուր առմամբ այսքանը, ընկերություններում Սանիթեք International եւ
Սանիթեք ՍՊ մասնաճյուղում ներկայումս նշանակված են համալիր հարկային ստուգումներ։ Նշեմ նաև, որ նախաքննության ընթացքում պարզվել է, որ ընկերությունը նաև չի հաշվարկել եւ պետական բյուջե չի վճարել բնապահպանական վճարները եւ բնօգտագործման վճարները, ինչի մասով նույնպես գրություն է ուղարկվել համապատասխան տեսչական մարմին ստուգում իրականացնելու վերահսկելի եկամուտների գծով ստուգում իրականացնելու նպատակով։ Ներկայումս գրական գործը գտնվում է նախաքննության փուլում։